Բարև ձեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Երկրաշարժ Արևմտյան Հայաստանի մեջ։ Արդահանի մեջ Ուշկին դեղադարապը վերածվել է Կարկուտի։ 1838 թվականին բացվեցավ Շուշիի թեմական դպրոցը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու գլխավորության կոալիցիան ոչնչացուցերը իսլամական պետության ահապեգիչներու 3 ճամբար Իրաքի մեջ։ Օպերային թատրոնը առցանց համեր կնվիրի հայրենական պատերազմի զոհերու հիշատակին։ Այսօր արևմտահայ փանաստեղծ Միսակ Մեծարենցի հիշատակի օրն է։ Հունիսի 21-ին արևմտյան Հայաստանի Գարս նահանգի Քաղզմանի շրջանին 3.8 մագնիտուդ ուսումնությամբ երկրաշարժ գրանցվեր է։ Աղետներու և արտակարգ իրավիճակներու կառավարման վարչության տեղեկացմամբ երկրաշարժը գրանցվեր է տեղական ժամանակով ժամը 22:17-ին։ Ստորգետնյա ցնցումները գրանցվեր են ընթերքի 6 կիլոմետր խորության վրա։ Ցնցումները բնակչության շրջանին խուճապի առաջացման պատճառ դարձած են։ Վերջիններս տակնաբահար փողոց դուրս եկել են, նյութական և մարդկային գորուսներ չի գան։ Արևմտյան Հայաստանի Արդահան քաղաքին մեջ տեղացած դեղադարապան ծրևնու կարկուտը բացասապարաստած են միջավայրի վրա։ Քաղաքի վրա հանգարձակի տեղացած կարկուտը սպիտակով ծածկեր է քաղաքի կետրոնը։ Ուշկին կարկուտի պատճառով վնասվել են բազմաթիվ տրանսպորտային միջոցներ։ Մոտ 15 վայրկյան անդադար տեղացած և շրջակայքը սպիտակի վերածած կարկուտը դժվարություններ առաջացուցել է նաև երթևեկության մեջ։ Քաղաքացիները գսեն, թե չնայած հունիսի կեսն է, բայց ամառը թեր չէ եկած։ Արդահանի նահանգապետարանը զգուշացուցել է քաղաքացիներուն զգուշ և զգոնը լան դեղադարապներու, չրհեղեղներու և նման բնականաղետներու թեփքին։ Բացվել է 1838 թվականի հունիսի 22-ին ներսես, աշտարակեցու կարգադրությամբ 1852 թվականի նոյեմբերին գպակվի նաև այս դպրոցը։ Դպրոցի վերապացումը գաթողի գոսեգը թույլատրե 3 տարի անց 1855 թվականի նոյեմբերին։ 1860 թվականին դպրոցը գահանցնվի Շուշիի հասարակության կողմեն դրված հոգապարծությանը։ Հոգապարծությանը գահաճողվի սկալի չափով բարելավել դպրոցի նյութական թերությունը։ Դպրոցը մեծ փոփոխություններով ենթարկված է, երբ Մաթեոս Կաթողիկոսը շուշեցիներուն խնդրանքով 1863 թվականին դպրոցի դեսուչ նշանակել է Թիֆլիսի Ներսիսյան դպրոցի մեջ դարիներ առաջ հրճակված Պետրոս Շանշյանին, վերջինս օգնականը եղել է Բերջ Բրոշյանը, որը այնտեղ դասավանդել է հայոց լեզու, հայ քրականություն և ազգային պատմություն։ Շանշյանի և Բրոշյանի չանքերով թեմական դպրոցը կսկսի ծաղկել թարնալով երթասյան, իր երկու ձխական դպրոցներով։ Կփոխվի նաև դպրոցի անունը, այն կկոչվի Եղիշյան ազգային հոգևոր դպրոց 5-րդ տարի պատմիչ Եղիշեի անունով։ 1903 թվականին դպրոցը կփակվի գվերապացվի 1905 թվականի աշնանը։ Այն ավելի բարեկարգ տեսք ունենա 1908-1910 թվականներուն դեսուչ Ավետիք Տեր-Պողոսյանի չանքերով։ Շուշիի թեմական դպրոցը կթաթարեցնե իր քոյությունը 1920 թվականին։ Դպրոցի հայտնի շրջանավարտներ են եղել են Արամ Մանուկյանը, Քարեկին Այփովսեփյանը, Լեոն Մուրացյանը, Նիկոլ Թումանը, Ստեփան Աղաջանյանը, Վաղարշ Վաղարշյանը և այլն։ Իրաքի կառավարության աջակցությամբ Ամերիկա Միացյալ Նահանգներու կողմէ ղեկավարվող կոալիցիան ավիահարվածի արդյունքին ոչնչացուցեր է իսլամական պետության ահապեգչական խմբավորման 3 ճամբար Իրաքի տարածքին տեղակայված, այս մասին գահայտնե news.am-ը։ Այս մասին շաբաթ հայտարարել է անփեգանելի վճռականություն գործողության շտաբը, որը կանցկացնե Իրաքի և Սուրիայի մեջ Միացյալ Նահանգներու գլխավորությամբ երկրներու խումբը։ Իրաքի կառավարության հետ համացայնությամբ կոալիցիայի ինքնաթիռը ոչնչացուցել է իսլամական պետության 3 ճամբար Իրաքի Վատի Աշ-Շայդ եղեգանքին մեջ հունիսի 19-ին հայտարարել է շտաբը։ Նշված է, որ իսլամական պետության թիրքերու ուղղությամբ յուրաքանչյուր ավիահարվածը գիրակորձվի միայն Իրաքի կառավարության կողմէ համապատասխան հարցման թեփքին։ Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնը հարկելով հայրենական մեծ պատերազմի զոհերու հիշատակը օնլայն հարթակով կցուցադրի Մոցարտի Ռեքվիեմը։ Արմեն Պրեսի հաղորդմամբ ամերիկային ծրագրի տեսած ձայնագրությունը թատրոնի Facebook-ի պաշտոնական էջինգը ներկայացվի հունիսի 22-ին ժամը 20:00-ին։ Համերգին կմասնակցի Գաունասի պետական երգչախումբը քաղարվեստական ղեկավար դիրիժոր Պետրաս Պինգելիսի ղեկավարությամբ և թատրոնի մեներկիչներն ու սիմֆոնիկ նվագախումբը դիրիժոր Ռուսաստանի Թաշնության վաստակավոր արտիստ Կոստանտին Օրբելյանի կատարողությամբ։ Միսակ Մեծարենցը ծնած է 1886 թվականի հունվարին արևմտյան Հայաստանի ակնաքավարի Փինգյան գյուղին մեջ, որը գտնվի Եփրատքեդի ցախափին։ 1892 թվականին 6 տարեկան հասակին աբակապանաստեղ զգահաջախեք գյուղի Մեսրոբյան վարժարանը, Աբա Սվազի Արամյան դպրոցը և Մարզվանի Անադոլիա Կիշերոթի քոլեջը։ 1902 թվականին ընտանիքին հետ տեղափոխվել է Կոստանդուպոլիս, որտեղ մինչև 1905-ը սորվել է Ղալաթիայի կենտրոնական վարժարանին մեջ։ Ուսումը ընդհատել է սաստկացող հիվանդության պատճառով։
Քրել սկսել է 1901 թվականին։ 1930-ին դպակրվել է բարբերական մամուլին մեջ, աշխատակցել է արևմտահայ շատ հրադարագություններու հետ՝ Մասիս, Հանրաքիդակ, Արևելյան մամուլ, Լույս, Սուրհանդակ, Մանզումեի Էվքյար, Բյուզանդիոն։ Աշակերտական տարիներուն չափածո փորձերը հավաքել է փախումներ ցերակիր դեդրին։ Գենթանության օրոք 1907-ին Կոստանդուպոլիսի մեջ լույս տեսել է մեծարենցի բանաստեղծություններու երկու ժողովածու՝ Ձիաձան, Նոր Դաղեր։ Մեծարենցի քրական ժառանգությունը փակացած է ավելի քան 130, քնարական ոտանավոր է, շուրջ 1 տասնյակ արձակ բանաստեղծություններ են ու պատմվածքեն և մի քանի քրական քննադատական հոդվածներ են, որոնց մեջ չարատրել է իր ստեղծագործական սկզբունքները, պաշտպաներ է թշնամական քննադատութենեն։ Բեշիկտաշլյանեն և Թորյանեն յետք մեծարենցը Նորաստիճանի բարձրացուց արևմտահայ Բոեզյան արդացոլեց Թարասկի Սպիտուրկահայ կյանքի բարդ և հակասական պայմաններուն մեջ ապրող ու դարապող առաջավոր անհադի հարուստ ներաշխարը։ Միսակ մեծարենցը մահացել է 1908 թվականին թոքախտի պատճառով։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ձեզ կներկայացնենք Ցայնդուր օգձովակը ստեղծագործությունը Արամ Քետենջյանի գլխավորությամբ։ Ես առավել կամ փոխչական դարբերակը ներկայացված արյամդյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։